Պարոն Սաղաթելյան, Առաջին հանրապետության 107-ամյակը այսօր ինչ կարևոր ուղերձ ունի հատկապես Արցախի կորստի պայմաններում։ Տեսեք, մայիսի 20-ը 8 հայ ժողովրդի պատմության մեջ շատ կարևոր խորհրդանշանական, ուսուցողական նշանակություն ունի։ Մայիսի 28-ը ապացուցեց, երբ որ կա ազգանվեր առաջնորդություն, կա կամք, կա վճռականություն, հնարավոր է հաղթել գերակշռող թշնամուն, ստեղծել պետականություն, պահել, պահպանել։ Մայիսի 28-ի խորհուրդը մեզ սովորեցնում է, որ չպետք է տեղիք տալ թուլամորթներին, թշնամու հրահանգներին, կառչած մնալ հայկական հողին եւ պաշտպանել, այդ դեպքում հաղթանակը երաշխավորված։ Պարոն Սաղաթելյան, այսօր Սարդարապատում Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ մենք այսօր ավելի պետություն ենք, ավելի ինքնիշխան ենք, քան երբևէ, ավելի նշել է, որ հայ ժողովուրդը այսօր հայրենիք փնտրելու կարիք չունի, սա ինչ բացատրություն ունի։ Գիտեք, դա անհայրենիք, անսրբություն, անձի ձևակերպումները, իր իշխանության տարիներին Հայաստանի ինքնիշխանության մակարդակը իջել է պլենդուզի աստիճան, իր իշխանության տարիներին Հայաստանի տարածքային ամբողջականությունը խաթարված է, թշնամին գտնվում է Հայաստանի ինքնիշխան տարածքում, հետևաբար ինքը պետականությունից, հայրենիքից, պետությունից խոսելու իրավունք չունի, որովհետև ինքը ըստ էության դրա թշնամին է։ Նիկոլ Փաշինյանը իր իրական Հայաստանի կոնցեպտով փորձում է արդարացնել այն բոլոր զիջումները, որ արվել են թշնամուն։ Սրանից այդ հանձնումները հիմնավորելու համար հորինել է այս իրական Հայաստանի կոնցեպտը եւ կեղծ խաղաղության օրակարգը, որով փորձում է մեր հասարակությանը կերակրել, դրանով փորձելով մեկ անգամ եւս վերընտրվել կամ վերարտադրվել։ Հաշվի առնելով մայիսի 28-ի խորհուրդը, դուք հավանական համարում եք, որ առաջիկայում այս տոնը չի նշվի պետականորեն։ Սրանց իշխանության մնալու դեպքում մեր բոլոր ազգային տոները, ինչպես չնշվեց Արցախի անկախության օրը սեպտեմբերի 2-ը, ինչպես ապրիլի 24-ը պետական մակարդակով որևէ կերպ չնշվեց, այո, ինչ-որ ժամանակ հետո նաև մայիս 28-ը չնշվելու, որովհետև իրենք ապազգային թրքահպատակ իշխանություն են եւ ամեն ինչ անում են ազգային մեր ինքնությունից հեռացվելու համար։ Պարոն Սաղաթելյան, Փաշինյանը իր ելույթում նկատեց, որ Առաջին հանրապետությունը չարիք էր համարում խորհրդային միությունը, եւ ինչ է կարծում, ձեզ էլ հիմնականում խորհրդանում համարում են ռուսամետուր այսօր, քաղաքական բանավեճերից այդպես կարող են ենթադրել իրենց գնահատականը, ինչ է կարծում, այսօր այդ վտանգները կան եւ արդյոք այդ չարիքը Փաշինյանն այսօր էլ է տեսնում։ Մեզ որևէ մեկը որևէ երկրի կողմնակից չի կարող համարել, մենք հայամետ ենք եւ մեր բոլոր որոշումները, գործողությունները, քայլերը բխում են հայ ժողովրդի հավաքական իրավունքները եւ շահերը պաշտպանելու տեսանկյունից։ Նիկոլ Փաշինյանը եւ իր ամբողջ թիմը երկրում ծավալում է հստակ հակառուսական քարոզչություն եւ իրենք վարում են ուղիղ թրքամետ իրենց կողմնորոշումը դեպի Թուրքիան։ Դա փորձում են իհարկե արևմտյան արժեքների տակ ներկայացնել, բայց ինքը եւ նրան շրջապատող մարդիկ արևմտյան արժեքների արևմուտքի հետ որևէ առնչություն չունեն։ Իրենք շարունակում են Ռուսաստանին հայտարարել Հայաստանի թշնամի, իսկ Թուրքիային Հայաստանի բարեկամ։ Սա է իրենց վարած քաղաքականությունը։ Պարոն Սաղաթելյան, Անուշ Սիմոնյանն էլ 2 օր առաջ ասել էր, եթե խաղաղության պայմանագիրը լինի, ապա հայերը կարող են գնալ Բաքվում ապրել, ադրբեջանցիները վերադառնալ այն գյուղեր, որտեղ ժամանակին Հայաստանի Հանրապետության տարածքում են ապրել, սա որտեղ է տան մեջ։ Ես կարծում եմ իշխանափոխությունից հետո միակ վայրը, որ Ալեն Սիմոնյանը կարող է ապրել, դա Բաքուն է, հավանաբար ինքը խոսում է դրա մասին։ Դա ընդամենը ինքը իր մասին եւ իր ապագայի մասին է խոսում, այլ ոչ երբեք հայ ժողովրդի։ Հայ ժողովուրդը պետք է վերադառնա Արցախ եւ արցախայերի վերադարձի իրավունքը անկախտելի է։ Իսկ ինչ վերաբերում է Բաքվում ապրելու եւ առևտուր անելու մասին, դա ինքը իր եւ իր նեղ շրջապատի մասին է խոսում, ասացի թե ինչ։ Շնորհակալ եմ։